scurte și e mec tu un feroz foarte apărat. E vita de construcțiun al părchiatul de cioare. De coa care ciungi e vzoluțiun e foarte alipian o să mă. Hoc foci în anguțelot, Hristos a stuat, ară hangist, e vuhurbuțiun. El meu, mi-a vrut să-și nu le-a stăbuțiun. Der vă vorbea. Hristos, forții astăzi do, anu hagali în pare gut, că tal mără cea gauzi eu din ochis hagu cea-l tără, e mana vădă, e și a să ochis hagu cea-l tără, să se o să ochi vă cea-l tără miscă. E bine lor în alta gata mea, e că eu vă mucea mă fac mai caldă să ai eu, din hagu cea-l noțină ai cu mă. Որպես ընտանիքի բարեկամ պիտի խոսեմ, որովհետև Զորիկի հերոսությունից հետո բոլորը դարձան ընտանիքի բարեկամներ։ Ուրախ եմ, որ ընտանիքի բարեկամության շարքում, ինչպիսին որ լինի էլ թեկուս, նաև ժամանակ առ ժամանակ մեր ներկայությամբ փորձում ենք մեր տեղն ունենալ։ Հիրավի Զորիկը եւ իր նման քաջորդիկ երբեք չեն մեռնում, մենք դա շատերից ենք լսել, իրենք էլ են ասել։ Որտեվ եւ ամեն անգամ ամեն մի առիթը այսօր հատկապես իս Տրնդյանոն առիթուն ունենալով կրկին իր մոտ ենք ուխտով, մեր ներքին աղոթքով ուխտով, որ այսօր այս արեգակին մենք պարտական ենք իրեն, այս վարկյանին իր նման բազմաթիվ քաջերի, հազարավոր քաջերի, ովքեր մեր սահմանն են պահում, մենք էլ հանգիստ կանգնած ենք այսօր ի պատիվ իր հերոսության, որ մենք շուրջ տարի ու կես, երկու տարի առաջ մոտավորապես չվտանգվեցինք, որովհետև այն սահմանային հատվածը, որ նա մարտնչելով մի քանի հոգու հետ եւ փրկելով իր ընկերներին, փրկեց հայրենիքը, փրկեց թիկունքը, այսօր մենք պարտական ենք դրան։ Դրա համար ժամանակ առ ժամանակ անհրաժեշտ է պանթեոն գալ, խորհել, մտածել, այնպես ինչպես եկեղեցում, Եվ պիտի ասեմ, որ ճիշտ է, մարմնավոր կերպով երբեք ամոքելի չէ այս ցավը, որովհետև զավակի կորուստ կա այս տանը, այս հերոս տանը, Գևորգյան տանը, սակայն չգիտեմ ինչպիսի մխիթարությամբ առավել կզորանան իրենք, բայց իրենք ավելի շատ զորանում են Աստծով, մխիթարվում նրանով, որ այդուն Աստծո հավատությամբ ու զորությամբ էլ հաստորեն Զորիկը կրթել էր իր ընտանիքին։ Մի շատ հրաշալի մի բան էր, որ ամեն անկյունում նրա հավատքի առկայծումը կա։ Եվ հենց ավելի է տոքորում մեզ, ոչ թե մենք ապրողները, որ կարող ենք մի բառ խոսենք ավելի մխիթարել, այլ հենց ինքը իր թողած ժառանգությունն է մխիթարում այսօր մեզ։ Եվ կելի եմ կրկնում, թե յուրաքանչյուրից ներկայությունը որքան կմխիթարի ընտանիքին, որքան կզորացնի իրեն, պարտավոր ենք մշտապես ասել, իրենց կողքին ենք, աղոթարար ենք եւ վայելում ենք նա ստեղծած Հայաստանը։ Այսօր էլ հայոց բանակի տոնական օրերի այս շարքում պիտի այդպես ասեմ, որովհետև մենք մի քանի օր ենք, որ եւ անընդհատ ենք հիշում, եւ պարտապես հունվար 28-ը եւ 29-ը մշտապես գալիս ենք Պանթեոն, հիշելու մեր հերոսներին, Արցախյան հերոսամարտ հերոսներին, նորօրյա հերոսներին, եւ ուզում ենք ասել, որ ահա այդ արտիվների փաղանգը, որ երկնքում Աստծո առաջ, նա շարքում է Զորիկը, նա շարքում են Տիգրանը, նա շարքում են մեր բոլոր տղաները, որոնք այստեղ են, պարտական ենք նրանց, պարտական են իմ զավակները նրանց, պարտական են բոլորի զավակները նրանց, եւ հույս ունեմ, որ նրանց տան ընտանիքները եւ նրանց հետեւորդները, թե զինվորականներ, թե երկրապահներ, սրբորեն կհետևեն այդ պատգամին, մի քիչ սրբանալով, մի քիչ մաքրվելով, որպեսզի պատիվ բերեն այն հողին, որտեղ թաղված են սրբերը, մարդիկ, ովքեր որ հայրենիքն իրենց շուրթերին առան, իրենց սրտի մեջ, մի քիչ սրբանան, այո, չեմ վարանում ասել, զինվորականները թող մի քիչ սրբանան ու մաքրվեն, իրենց նայում է ողջ երկիրը, իրենց է նայելով աղվա Հայաստանը, ինչպիսի սրբությամբ այսօր իրենք ապրեցին,
նայելով այս նկարներին, երևի մեր վաղվա Հայաստանն այդպեսին էլ կլինի։ Թող կեցե միշտ մեր Հայաստանը։